asqueris. Gurken, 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 zarte, zarte, zarte. Gurken, gurken, zarte. Ինչ է իսկ։ Օսլանայի։ Էս ի՞նչ գյուղացիա, որտեղից ես։ Վայ, գյուղը դու ես սարքի։ Ոչ, ես արդնեցի տեսա դենց է։ Ոյ, հելը կարավատ ես։ Ես ի՞նչ խորոք ունեի, ղրած կտեսնեի։ Իրանց դենալու ո՞տեղ։ Լավ, հլա մի հաջողորդին պարավեք, կեցի մի վիդեո միացնեմ։ Ուր է տարագից կոմպս առնեմ, վիդեո միացնեմ։ Ահա, ռո, ու վիդեոն ես կտեսնեմ, սուս վիդեո դի միացնեմ, որ հանենք։ Բարևներ, բոլորին ժողովուրդ, ձեր դեպքում այսօր մենք վիդեոն ենք հանելու, հիմա դուք եք տեսնում դրանով։ Լավ, ժողովուրդ ջան, ցենս անջատենք։ Ուրեմն ժողովուրդ ջան, չի դեմ էստեղ արաբոց արտնեցին, որ էսենց գյուղ է հայտնվել։ Եվ հլա մի հատ քնենք։ Ժողովուրդ շատ զարմանալի է ուղղակի։ Շատ։ Հլա հայտել ենք։ Մնանք։ Հելար գնանք, թայ, բայ, ոտերս չուլացավ, չուլացավ, ոտերս չուլացավ, հելը մի ռոպե ենք գնամ ժիզելից հարցնեմ, հելը գեցի ժիզելներից հարցնեմ, ժիզել կարող է գիտնաս այստեղ ինչ է կատարվում։ Մենք տեղափոխվել ենք այստեղ։ Երբ։ Հենց երեք երգում մենք տեղափոխվել ենք։ Բայց ինչի, ինչ ական։ Փոչիկները կավել ենք եւ մենք իջել ենք։ Փոչիկները դեսը պատած են, դու ընդը մի հատ անկար քանդել եմ ոնկար լավայի մեջ։ Շատ զարմանալու բան գսես, բայց դու հաստատ կատակ գենես, կա ուղիղ չունիս։ Ուղիղ չունիս։ Դու ուղիղ չունիս։ Դու ինձ գսես ուղիղ ունիս, էհա ես ուղիղ ունիմ, ադիկ դու ես չունիս, փոչիկները ճղ կռան տունը վերցնե։ Լավ, մենք տերնադարերով ենք տերը, շատ ենք չարչարվում, մի շապատը չարչարվում ենք։ Բայց ընդամենը մի օր է, հելը ժողովուրդ հելը նայացեք, դուք կհաղթաք։ Ժողովուրդին բարևին կողմից։ Ժողովուրդ արդեն լսեցիք, բարևեցեք զիջելին։ Զիջելը ձեզ բարևեց, հելը ստե նոյեցիք, հելը, ուվ, լավը տուն է ժողովուրդ, էսի ինչը։ Հելը այն զիջելից գնամ հարցնեմ, զիջել, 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 այնտեղ ինչ է այդ փայտերով շինան։ Դա մեր մեկի խանութն է, եթե բացել է մեզնից մի զիջել, որը խելացի է, կաճ ասած յուղացի։ Շատ զարմանալի, բայց ինչի է դուք ճաբել ու ձեր ձեները նույն են։ Բայց ինչ է մեզ յուղացի ասում, դու եթե կիմանաս դա զիջելների կախնիկն է, անոչ ունեն սաղոզ եջել են ասում։ Շատ կաչալուն ես, լավ ուղակի շատ զարմանալու է ժողովուրդ ճան։ Բայց ինչու ուղակի ես չգիտեմ, հելը մի հատ էր թանք, ինձ են է ժողովուրդ, լավ։ Ես եմ խրխր դասում եմ։ Լավ, հելը ժողովուրդ հելը էստե նայեցեք ու զարմացեք, ոնց կարող։ Հելը ես ինչ գեղեցիկ տունը։ Որայն ինչ տունը ժողովուրդ։ Ես ինչ հավես տորը։ Ժողովուրդ ես ինչ գեղեցիկ տունը։ Կեզի մորեսն եմ զոմբի։ Ու ժողովուրդ ճամ մտնում եք զոմբի ալիքի պաժանորդ, ագրվում եք հավակում եք հինք պաժանորդ։ Հելը, վանկա։ Չէ, ժողովուրդ ավելի։ Ահա, ասեցի այստեղ կա բան։ Նայ։ Ինչ։ Ու՞ր։ Լավ, արդի չէ դիմեզի։ Հլո։ Քունս տարա։ Էս իջելները փախա։ Զիջելներ։ Զիջելներ ուրտեղ է։ Ոյ։ Բալու զիջել։ Ինչ է կարելի անել, հիմա ոստիկանություն գզանքի։ Դու ալասը դե ոստիկանությունը գիտես։ Բայց ես նա ասաց մեզ ոստիկանություն ասացի։ Արա էդ կենա։ Դու կենա, թրես պետքա դու կենա։ Ժողորդ այսին ծայնի հանում ես զիջելը, ճաղղումը։ Ունկաշն ես տեղս պոգից։
Este ինչ փոսա շախտայի դի մեծի դակակերում չի ուրեմն ժողովուրդը մեկ սոված ասակ եւ մեկ տունը չունին նորմալ բան ես հացերն եմ մկլոդելա դես ինչ արա գնա դիջելներից հելարի կովես հելարի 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 դես է զոմբի արի արի տանը մեջին Ova harais vot zijelne tsayn tsposatsi hlari tpsi tpzi bbzi bbzi karzaynim lav khandale gashti unem zombi gides ich yes metatseli em mek para unink yertam kudeli karnink ado mech ish kar metatselu 4 sizum rud unik hal aynana gena unik hal mezi betche haytel yes hal esta marchakal en marchakal unes eni mer marchakaln en endegis verserel en vor japan karogh ekhenenk Ան էլ պետ չեղավ, սաղիրգուն քալել էինք, ողա յուր եմ գնում են զիջելի դումն եմ գնում, բարև ձեզ, մեզ պետք է ուտելի կարող ունենակ, ինչ են էլ պզակ է, որինակ բան կա, պուչու լուղ կա, գյազակ, տետավեք, բեժանոցի եմ, զիջել ճան, Ես քեզի բան գսեմ։ Իշկան է օր փուչուլուղը։ Մեկան 2 սատ։ Մեգիլոն իշկան է 10 սատ։ Հա հա, մանանը չանես։ Ճա ձենդ կդրե։ Դես կնա։ Կտնա սատ։ Լավաժանը 2 զուրը, չնա զուրը։ Լավ է, գույզուն ռուտա։ Պետք չի հացմեն մենք բերես։ Թե չէ լուտայի, դու ութադա կաքով ես։ Հեմբես կստեկո ժեղոտ ճան։ Հնացիք մեր մոտ վեշել ունեք, կարող ենք ծախել, ես ենց թույն է, պան է, կուպնացույցի, ինչ պան ես ես կա։ Միացսեն չի դա կգարն ես է դարձիր։ Ոչ բզաս, ոչ էլ պան անես, եղավ։ Ինչի։ Այս աղկները կես։ Արակի ես Հայ սա բանեմ կծաղի գոտ կարա տավայ, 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 միր, եթե թուրս խարնիմ։ Կարա կոլ եմ ես, ժողոտ կոլ եմ նյուն բես կենեմ։ Հու լավ է չէ, գորս բանելու։ Ուրեմ է ժողոտ։ Հայ սա բանի։ Ինչ։ Հաստատ։ Հավտոք պսով։ Մե բանում դու գիտես։ Քանի խաս։ Զարկ, զարկ, երկու խազ։ Զայնիմ։ Հայուր տոկոսը։ Բես դու ինձի չես ար ինչը զայնիմ, ինչով կա։ Մե բանովում։ Դա չես երևատու, գորչել ես։ Դուր դեղ ես, դուր դեղ ես։ Վայ, իմ քովս է լեդի կովելացի, ես ակսեմ ես տեղ ինչ է։ Դեղ ես։ Ահա, չես կարնագետնի։ Ու համ ես կեշտամ։ Որտեղ ես, որտեղ ես։ Որտեղ ես, չի գիտեմ, հիմա դու ինձ կտեսնես։ Լավ, հիմա։ Կատ կակ օն է խմեմ։ Կատիշտ են է, տզ է դիքեզի։ Լավ, հլ է աբուշությունը թերգի, հլ է ես հիմա պես կլունգ եմ վերսերը։ Մահացա։ Այմ կով կերվեց։ Մեդի մեդիխ, լավ, ուրեմ ժողովուրդ կնում են դեշտեղ, ժողովուրդ են որ զիջելի դունը գար, են բան ես թույներից. Արա, արա, ուր դեղ ես, ուր դեղ։ Ատնչը, ատնչը, ուղթը, ուղականը, ակնոցը, ուղականը, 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 Զամբի, զամբի։ Զամբի քան է գաս եւ գգնաս։ Էն աշխատ։ Տոլը քան է անի զիջելը քելքին է սանգի։ Մեկը դու ինձ չես կարնաս, ես Minecraft-ի չի դեմ։ Չի դվել գա խագեր եմ Minecraft-ի։ Չի դեմ, չի դեն լավ։ Լավ, ուրեմն էսի քանենք, ուй։ Մեր թույտի սա շնորհավորում ենք կարող մանուկ մենք թույն սարքել։ Այսինքն ինչ է թույն է։ Հələ ինչ ես թույն է սա բարդա։ Հա, այսին թույն է, այս մոդելը ազդեց։ Աշկես
Չեմ հավատում, դու սավորես դեմես։ Ես ինչը։ Մի ժամա, վայ, հիմա լրանում է։ 10 րոպե վիդեո կանենք, անիմաստ է դիմես։ Լավ, ուրեմն ժողովուրդ, մի հետաքրքիր բան եմ մտածել։ Կասեք, ինչը լկուշագեցեք։ Ժողովուրդ, մտածել եմ, ես սրանց 10 տամ։ 10 Այսինքն։ 10 տամ ես դեբիլների։ Դժոխ։ Ժողովուրդ, հա։ Յանիմ դա դպրոց։ Հա, կարճ ասած դժոխքը։ Չէ, իշ, սկսես խլավ, խելացի մարդիկ կտարնան այս դեպիները։ Մենակ չաս ես ինձ էր ստեղ հրավիրելու։ Հա, դպրոց տասեմ դալի մաթեմատիկա, ֆիզիկա, մեր Վրաստան։ Չէ, մեր Մայնքրաֆթ, ես եւ հասարակագիտություն, մայրերի։ Այսինքն մեր հա, հաստա մեր Վրաստան կա մեր Մայնքրաֆթը։ Հա, մեր Մայնքրաֆթը։ Պատմություն։ Ինչ ալինում, մտնում լուսանում։ Քիմիա, ո՞տեղ աշկի բան ես թերեքով այդ իմ քոս 6 րոպեկա։ Մեկ 0 քնած։ Ես ես մտնեմ դեմեց։ Ի դորա բաց։ Ուրեմն ժողովուրդ, հիմա ինչ անենք նախքան դպրոցը շինել, ես էլի լավ գիտեմ։ Զաքաստանք բանելը բերեն։ Էդի հաջորդ սերիա, հիմա մենք Զաքաս գտանք։ Ին ինտերնետից եթե այստեղ կապ կա, գնենք։ Ու ժողովուրդ, մտածել ենք մենք երթանք են գյուղ։ Մեզ կարավատ վերցնենք եւ հարգավոր վեշ։ Հələ մի հատ ինձ գնա ես։ Էսի շատ հասարակ կարող ենք էս էս տենել ու տանտանիկը բարձրանալ։ Ես մի հատ մաշճակալ վերցրի եւ ուզում եմ գնա, բայց եթե գմենա մյուս սերիաներում։ Եվ ժողովուրդ, այսօր այսքան է։ Ստոպլե։ Որտեղ ես որ ես եմ քամ քեզ։ Ծոլարի տունը հաջող են ժողովուրդին, բայց դու չես ամանչում զոմբի ապոկալիպսի վիրուս։ Ե բոլո ժողովուրդ ջան, եւ այսօր ասքայնն է ձեր հետ էր գուրքենը եւ զոմբի։ Ասենք իմ ալիքիներ բաժանթագրվեցեք։ Գալի, ադիկ ես արդեն ասել եմ զոմբի ջան, եւ ստեսություն բոլորին։